Երեք պատերազմներում էլ եղել եմ ու չգիտեմ, էլի ինքը մի քիչ դաժան բան է պատերազմը։ Պատերազմը, այո, դաժան բան։ Թե հաղթանակած, թե պարտված, բոլոր պատերազմներն էլ ընդհանրապես դաժան բան են, որովհետև դա կառուցվում է մարդկային կորուստների, մարդկային ճակատագրերի վրա, ու դա մի քիչ այն խնդիրն է, որ մի բանաստեղծության մեջ մի հատ այսպիսի տող ունեմ. Արդյոք քաղցր են պտուղները քո դիակներով լի ճամփեքից հետո։ Այդ իմ զոհված ընկերներին ա նվիրված այդ բանաստեղծությունը, այդպիսի մի տող կա էլի այնտեղ, որ դիակներով լի ճամփեքից հետո հաղթանակն էլ քաղցր չի էլի։ Երբ որ կողքիցը նենց մարդ ա զոհվում, հենց իմ կողքը 20 թվին իմ հետ երեք պատերազմ եղած տղա էր, իմ վարորդներ, իմ ընկերներ, սրտից խփեցին հենց ռուլի վրա, ու մենք զասադ ընկանք։ 15-20 մետր մի կերպ դուրս ենք եկել, ես տեղս մտավ ասկոլքեն։ Ու ինչ եմ ուզում ասեմ, այդ իրանից հետո, օրինակ, այդ ընկերոջիցս մահից հետո ես վերադարձա ու այլևս մտածություն չշարունակեցի։